Հաղողը չորանում է, ջուրը չկա ռայոնում, մարզում ջուր գոյություն չունի։ Որ մարզն է։ Արմավիրի մարզ։ Սպեցիալնի փակեր են։ Ջուր չկա, դա ես չեմ կարող ասեմ սպեցիալա թե ինչա, բայց ջուր չկա։ Յա, ասենք պատահելա 10-15 օրը մի անգամ թողել են մի օր։ Ջուրը տալու են, քի բավարարում, գարնանից էս երկրորդ տարին է ջուրը քի բավարարում որոքման։ Հա, հասցրել են, թրջել են, մնացածը չի։ Գարնանից է ծեվի աղը, մինչև էս օր, մի կերպ հասցրել ենք էս վիճակին, հիմա մենք 1000 ու մի պրոբլեմի տերենք, եթե հետի մենք չկարնանք մտերենք, շատ մարդկանց ինֆոկտի խպա, պարկատերը, վարկատերը, այդ բանգի կարավարի չին դետո ասախվ են, մի տարի կամ ես տարի փողմի վեկար։ Որ դիստան։ Բայց պայմանագրեր չեն կրկնում։ Ունենք պայմանագիր, ունենք կոնկրետ ես։ Ունեմ պայմանագիր, բայց այդ մարդասմա ես տեղ չունեմ։ Ինչ ընդունելու եմ, ընդունել եմ։ Որ ցանտուն է, ինչ անտուն է, չգիտեմ։ Բայց դեռ մի տարի առաջ Նիկոլ Փաշինյանն ասել մենք խնդիրն այնպես ենք լուծել, որ էլ ճանապարհներ չեն փակվի, խաղողի մթերման այդ խնդիրներ չեն առաջանա։ Լսի, հարգելի լրագրող, հարգելի աղջիկ ջան, Նիկոլ Փաշինյանը այնքան բաներ է ասել ու չի եղել։ Նույնն է սա։ Հələ թող կամ մարս, ինքն է գյուղի մարտա, մենք ենք գյուղի, հո մարտակեր չենք, ոչ էլ պաշտոն ենք ուզում, ոչ էլ կուսակցություն ենք ուզում, ոչ էլ պարկեվա վճար ենք ուզում, ընդամենը գա մեր վիճակը տենա, ընդամենը գա մեր վիճակը տենա, ինչ էլ է, առաջ կոմունիստերին բան ենք անում, կոմունիստական կենտկոմի քարտողանը նստում էր մեքենան, գալում էր գյուղերը, պտտվում էր, հարցնում էր, կայնում էր գյուղա մեջերը, մեծերին, տարիքովին, հարցնում էր, ինչ պարանջ կա, ինչ պրոբլեմ կա, եւ այլ, եւ այլ, հո փակվի ասենք, ով է տեսե կոմունիստական կուսակցությունը, ասես միլիցիայի շղթա էս մարդկանցը բերա, իրանք իրանց գործ ունեն, բերես է փակ։